Այս տարվա մայիս-հունիս ամիսներին Հայաստանի 6 մարզերում, Արարատում, Արմավիրում, Գեղարքունիքում, Լոռիում, Կոտայքում եւ Շիրակում իրականացվում է թվային գրագիտություն մարզերում դասընթացը։ Նախաձեռնությունը Ինտերնետ հասարակության Հայաստան հատված հասարակական կազմակերպությանն է։ Դասընթացը բաղկացած է 3 մասից՝ համակարգչային գրագիտություն, ինտերնետ գրագիտություն, ներառյալ անվտանգության հարցեր, ինչպես նաեւ սոցիալական հարթակների հնարավորություններն ու արդյունավետ կառավարումը։ Յուրաքանչյուր մարզում ծրագիրը կազմակերպվել է մարզային գրադարանում։ Մասնակցել են շուրջ 140 գրադարանավար եւ ընթերցող։ Գեղարքունիքի Վարդգես Պետրոսյանի անվան մարզային գրադարանում դասընթացին մասնակցել են նաեւ գյուղական բնակավայրերի գրադարանների աշխատակիցները։ Թվային տիրույթին առնչվող նոր գիտելիքներ ձեռք բերելուց զատ մասնակիցները հնարավորություն ունեցան դասընթացավարներին դիմելու իրենց ուզող հարցերով։ Դասընթացի կարևորության մասին խոսելիս մասնակիցները նշեցին անվտանգության վերաբերյալ թարմ տեղեկություններ ստանալը։ Դասընթացին ներկա բոլոր ակտիվ մասնակիցներին տրվել են դասընթացի մասնակցության հավաստագրեր։